Mare bolorin! Nu s-o veng bolore de la veng, veng nu impes la veng, veng e li pasivat se leng YouTube-ul. Ai sunt bolori, n-ai de cva, cine? Nu sunt ceva ce chidem. Mere bumă? Muțoc ci, băi ți tebe luni. Îndare te chel hasel astea, vele că e comuner. Մի խոսքով էլի պասիվացել եմ, իմ մոտ նորից սենց նոր ադապտացիոն շրջանա, հիմա էլ սովորում եմ իմ առուրյային տանը, այս պարապունքների մեջ, երկու շաբթից ուրբաթ, միայն երկու շաբթի առավոտվա ժամերին չեմ պարապում, մնացած օրերին առավոտից երեկո անընդհատ զբաղվածություն ունեմ, ինչը շատ լավ է, դրա առիթով շատ ուրախ եմ, այն փաստը, որ ես ֆիզիկապես տանն եմ, հասցնում եմ տան գործերը, Քայուշը, որ դպրոցից գալիս է, ես տանն եմ, հացը հասցնում եմ սարքեմ ու դրա հետ մեկտեղ նաև կարողանում եմ ուրիշներին օգուտ տալ ու նաև ինձ ֆինանսապես աշխատել, այդ հիանալի մի բան է, շատ ուրախ եմ այդ առիթով, ուղղակի դեռ այդ բալանսը չեմ կարողանում գտնեմ վլոգ նկարելու ու պարապելու մեջ, հիմնականում սենց իրար հետևից պարապում եմ, բնականաբար ընդմիջումներ ունեմ ընթացքում, բայց եթե հենց այդ պարապելու պրոցեսի մեջ չեմ, ուրեմն ինչ-որ դաս եմ պատրաստում մեկի համար կամ տնային, մի խոսքով դեռ առօրյաս պտտվում է դրա շուրջը, իսկ հիմա ոնց որ սկզբում ասեցի կիրակի ա մեր մոտ, բայց շփոթվեցի, այսօր շաբաթ է, ես ու Գայուշը առավոտ շուտ է դուրս ենք եկել, գնում ենք խանութ, ուրեմն վաղը հյուրեր ունենք, մեր ընկերներն են մեզ հյուր գալու, ինչ-որ առիթ չի կոնկրետ, ուղղակի Տիկոն հրավիրել է մեր տուն, այդ զույգերով հավաքվում ենք, առևտրի հիմնական մասը երեկ ենք արել, երեկոյան, հեսա կդնեմ կտեսնեք, որովհետև որ տունը, որ մարդ պիտի գա, մի քանի խանութից պիտի առևտուր անես, որովհետև հայկական ապրանքները մի տեղ են, չգիտեմ, ջրեղենը, պահածոները մի տեղից ա լավ, միրգ բանջարեղենը մի ուրիշ տեղից ա լավ, ու դրա համար մի ամբողջ օր պետք, որ տրամադրես առևտրին, ես էլ դե ամբողջ ուրբաթը չէի կարող տրամադրել, այսօր էլ Տիկոն աշխատում է, մի խոսքով երեկ երեկոյան գնացինք, այդ առևտուրը արեցինք, եկանք կդնեմ կտեսնեք, ցերեկն էլ գնացել էր հայկական խանութից էր առևտուրը արել, եթե լուսավորությունից կնկատեք մեր մոտ գիշեր է համարյա, երեկո ավելի ճիշտ ուշ, ու մենք նոր վերադարձել ենք առևտրից, վաղը չէ մյուս օրով հյուրեր ունենք, ու քանի որ վաղը իմ մոտ սենց խիտ աշխատանքային օր է, Տիկոյի մոտ նույնպես ժամանակ չէր լինի, որ գնային խանութ, որոշեցինք այսօր երեկոյան գնանք, սենց խառը խշտիկ առևտուր ենք արել, ավելի շատ մեծամասամբ առել եմ այն, ինչ որ պլանավորում եմ սարքել այդ հյուրերի գալու օրվա առիթով, բայց սենց կոչից մի քանի բան էր տան համար, այստեղ սենց համով բրինձը վերցրել, բրինձը վերջացել էր տան, վեցածու եմ վերցրել տենց սովորական էժան բաների համար, խմորեղենի համար, խրճիթ եմ թխելու, այս շատ համով սմետանա, եթե դուք սիրում եք թթվասեր ու համով թթվասեր չեք գտնում, ես Lidl-ի թթվասերն եմ սիրում, մեկ էլ այս ուտելու համար շատ համով է, տնական յուղոտ համով թթվասերը, այստեղ հտացրած կաթեր եմ վերցրել, որոնք պետք է էփեմ, այսպիսի թթու, այստեղ բաղունգի մարինադ, սենց շատ համով չայ եմ վերցրել, հենց քոլնա, ես այս սեզոնին հատկապես սիրում եմ այս տեսակի լինի չայը, ոչ թե սենց պակետներով, ես մեկն էլ ուղակի հոտը ու համը շատ լավնա, խնձորը ու դարչինը միասին ընտիրությունը, այստեղ ունենք ձիթապտուղ, խորովածի համար միս ենք վերցրել, սենց անյուղ սիրողների համար ու մատեր, խոզի, հետո սենց համով պանինեի տեսականի է, կոնտեր, կանտալ, սենց իտալական ծխեցրած պանիրա, շատ անուշ հոտ ունի, սենց մշտական մեր սիրած պանիրներն են, ֆրանսիական Dom de Savoie, ստեղ սենց համով նոր թարմ թաց ընկույզ ենք վերցրել ու ընկույզը կոտրելու ես հարմարանքը, որովհետև մերը կոտրվել էր, մեր նախորդը ուրիշ ձևի էր, այս մեկը չգիտեմ ավելի լավը կլինի, թե չէ, ու սենց այստեղից զգուշ տաք է, այս մասում բան չեմ դրել, որովհետև նոր Գայուշին ձված եղարեցի, շատ ծոված էր, գրված էր ոնց որ ակադեմիայի ընկույզ, ոնց որ լավ չեմ հիշում, սենց շատ յուղոտ, Գայուշը շատ սիրեց, գայ հիմա ես չեմ կարա այս մանկարեմ կբացեմ, կտամ կջարդես կտես, ձիթապտղի ձեթ սովորական, ես իմ մաղիչը, որը արդեն կիսամեր վիճակում էր, որոշեցի փոխեմ վերջապես, ես սիլիկոնից խառնիչնել էր, ոնց որ հալվել էր, դեն էին էտել, ու չունեի, ելակ, 250 գրամ անդամենը ու 4 եվրո էր,
հապալած այս երկուսով բան եմ սարքելու։ Ժելե տորթ ենք պատրաստելու միասին, անպայման ցույց կտամ ընթացքը։ Այստեղ լոլիկա շատ համով ցինք մանր խաղուղա սև, այս լոլիկը պղպեղը ու սմբուկը խորովածի համար են։ Այսօր վերջապես գնեցի իմ սիրելի ես կանաչ տափակ լոբին, որը երկար ժամանակ մեր մոտ չկար գրանցքայում, երկու հատ ցած կծու պղպեղա, այս թեյի համար եմ վերցրել նուր, այստեղ իմ սիրած Kinder Bueno մոնֆետներն են, մանդարին, ամեն ինչից ցած մի քիչ եմ վերցրել մրգերը, որովհետև չգիտեմ արդեն այսքանը ոնց եմ տեղավորելու, մեր սառնարանը բավականին փոքր է։ Գավիշին շամպուն չուներ, անձեռոցիկ, այս բուջուրիկ տարբերակը վերցրի, որ սեղանին տեղավորվի, այս Արիելի հեղուկը, ասենց մանր մունր բաներ, այս արդեն մեր մոտ ծոնածարի խաղալիքներ, ասենց ամանորյա բաներ էին ծախում, Գայուշը այս ռոզի եղնիկը ընտրեց, ես էլ այս մեկը վերցրի իմ կողմից, հիմիկվանից սկսում ենք արդեն ամանորն է մոտենում, այս արևա ծաղիկը, եւ այս Գայուշը ուզեց չրթած խորտի, ոնցորքե բողած չեն, ոչ էս, ոչ էլ են, ես էլ դդմի սերմեր են, այստեղ ընկույզը վերցրեցի խրճիթի համար, տանց, խնձոր, այստեղ էլի մրգեր կան, այս պոմելոյա, այստեղ մեծ սենց սոխա, քյաբաբի խորովածի համար, այս դամբուլա, այստեղ նարինջա, այս վարմիջ սոխա, այստեղ է սենց տարբեր հյութեր, այս իմ սիրած իտալական գինինա, իհարկե կոնկրետ այս ապրանքանիշը չեմ փորձել, չգիտեմ լավնա թե չէ, բայց ընդհանրապես պրոսեկոն իմ սիրած գինինա, սպիտակ գազով, Տիկոն ասում է ավելի շատ մաճարյանում է, ես չգիտեմ ճիշտ ասած գլուխ չեմ հանում ալկոհոլից, այս ձեթա, այս հյութեր, այս տիրանի, չէ, դեղցի հյութա, այս խնձորիա, այս վերցրել եմ ժելեի համար, ջուր ելակի համով, ու վերցրել եմ կոլա, այս բաներ, այս ամբողջը չի, ինձ դեռ էլի բաներ կան, որոնք պետք կգան անպայման, ու ես նորից պետք է գնամ խանութ, բայց արդեն այնպիսի բաներ են, որ այսօր պետք չէ գնել, ասենք թարմ կանաչի կամ ուրիշ մրգեր, այդ արդեն վերջին օրը կգնամ, առավոտյան կգնեմ, այս պանրի հետ կդնեմ, շատ համով կգրեմ պանիրա, կանաչիներով, սոխով ու վրան սենց բարակ ժամբոնի շերտապատած, այս փոքրիկ կարակների համար ես խելագարվում եմ, ճիշտ է, իրենք թանկարժեն, բայց սենց քրտայի հետ որ դնեմ, շատ սիրուն ասիրում ու հենց սենց դնեմ, ոչ թե հենց մեծ կարակի տտոր, ես Գայուշն ասիրում ես պանիրները, ես էլ էլի խմորեղենների համար, ոնց որ թե վերջես քանը, ես էլ հայկական խանութի առևտուրնը, ստեղ ես չեմ գնացել, Տիկոնա գնացել, վերցրել է սենց վրացական ես լիմոնատները, որոնք շատ լավն են, թարխունինը ես տանել չեմ կարողանում ճիշտն ասած, փոքր ժամանակվանից միշտ չեմ սիրել, բայց տանձինը լավն է, հայկական ջերմուկա, այստեղ էս ծիծակից հասխտորով պատրաստված, ճիշտ ասած այն ժամանակ շատ հաճախ էին կառնում, արդեն գիտեի որն է լավը, որը վատը, հիմա չեմ հիշում ընդհանրապես էս նոյանինը լավն էր թե չէ, մեկը կար որ անհաջող էր, բայց չեմ հիշում, իջևանն էր շատ համով, այդ հիշում եմ, բայց նոյանը չգիտեմ, էս գիլասի մուրաբանա, խրճիթ եմ ուզում թխեմ, վաղուց չեմ պատրաստել խրճիթ, այ հեսա իջևանը, այս սրա, այս ծիծակը կարծեմ շատ լավն էր, այս բամյանը, Գայուշն ու Տիկոն են շատ սիրում բամյա, այն եգիպտացորենները, ես տենց թթվեղենի հետ, որ ասեմ յուրահատուկ ինչ-որ սեր ունեմ, չէ, բայց լավ առողջության համար ամեն դեպքում հաճախակի օգտագործելը լավ է, այստեղ լավաշա հայկական, այս ինչա, նոր փերշի, դիեցկի է, չգիտեմ, սասիսկի դիեցկի որն է, սասիսկի դիեցկի է, այս ռուսականները լավն են, շատ ստեղի նրթերշիկները ես տանել չեմ կարողանում, ես եվրոպական արտադրության, տարբեր տեսակներ փորձել եմ, բայց ոչ մեկ չեմ սիրում, հետևաբար շատ քիչ են կառնում, տենց շատ հազվադեպ է լինում, նենցա որ մի երևելի բան էլ չի, ուրախ եմ, որ չենք օգտագործում շատ, բայց այս ռուսականները շատ լավն են, այս Տիկոյի սիրած մայոնեզն է, ես մայոնեզ ընդհանրապես չեմ ուտում, այս բաստուրմա սուջուխ հայկական, այս գնեզնա ծված, սուջուխը շատ լավն է, բաստուրման չգիտեմ մերկուսն է լավն է ներևում, այս մեր հայկական խանութինը շատ համար, այս ինչո, այս նոցը պախաղակ աբերել Տիկոնն ես, անասում կալ այս, շրան չէի սպասում, շատ եմ սիրում այս ռուսական պախաղակները, բայց որ խանութը տենց մոտիկ չի,
Ինքավոր հաճախ չեն կառնում այս սենդվիչ բախտաղակները, իմ ամենասիրելիներն են։ Այս մալինայով էլ շատ լավ է։ Հետո ինչ կա այստեղ, հայկական քյուրտա, շատ համովայի միջայլոց, Հայաստանին չի դիճում, երևի թե, որ ճիշտ ասեմ, հիմա տենց համը կոնկրետ չեմ էլ հիշում Հայաստանի քյուրտայի, բայց էս շատ լավն անենց, որ քյուրտան իմ ամենասիրած ուտելիքներից մեկն է, մեր հայկական, ու որ ինձ լրիվ բավարարում է սրավորակը, շատ համով է ստացվում, 1 կիլոգրամը արժի 16 եվրո, չգիտեմ Հայաստանի ինչքան է, այս քանի համար վճարել է 86 եվրո, առանց այս բանի, օղու, բնականաբար։ Այստեղ ինչ է, հայկական սուրջ, մակ սուրջերը, այս սուրջերիցը ու արևածաղիկ, այս արևածաղիկը շատ լավնա, ադմարտինայի համովա, բայց 3 եվրոյա, ընդամենի 200 գրամ, այդեն շատ թանկ էլի, գալիս, վերջ, այսքան բան, հեսա լավաշները կտրեմ միանգամից տեղավորեմ, այս ամեն ինչը դնեմ սառնարան, ու շարունակենք մեր մնացած գործերը։ Հիմա ես ու Գայուշը գնում ենք, որ այն վերջին թարմ կանաչեղեն առնենք, խաղող, թուզն էս բաներ, որ ցանկալի չէր էլի, թե կուզեր որ առաջ առնել, որովհետև կհնանար, համեր սառնարանում այդքան տեղ էլ չկա, որ նախորոք առնեի բերեի, այսօր ուզում եմ լրիվ առնեմ, այդ կանաչի, միրգ, բանջարեղեն, լրիվ լվանան պատրաստեմ, հանգիստ, ու վաղ առավոտյան, որովհետև ցերեկվա ժամին են գալու հյուրերը, 12-ից 1-ը տենց, որ վաղը ինձ մնա մենակ հանգիստ արթնանալ, պատրաստել, տունը մաքրել ու սեղան դնել, մնացածն է դե մեծ մասը արդեն տիկոնը անելու, խորովածքով ես մենակ քյուրտա կսարքեմ, այդ էլ արդեն հետո, տենց բարդ բան չի էլի, խմորերենների սարքել եմ խրճիթ, երեկ արդեն թխել եմ այդ ձողիկները, երեկոյան ձզ պահը գտա մի պահ, աշակերտներիցս մեկը չեղարկեց դասը, ու այդ ընթացքում շատ արագ թխեցի, չեմ նկարել, որովհետև խրճիթի բաղադրատոմս արդեն կա, նորել առավոտյան արագ կրեմը սարքեցի ու դուրս եկա, հեսա որ հետ գնամ, կսենք էդ, մտածում եմ էլի ինչ-որ բան թխեմ թե չէ, որ համ ուզում եմ սարքեմ, համ չգիտեմ ինչ սարքեմ, համ չեմ ուզում շատ տանջվեմ, բայց համ էլ ուզում եմ, չգիտեմ, տեսնենք ոնց կստացվի, տրամադրությունիցս կախված գուցե եւ ինչ-որ բան թխեմ, բացի խրճիթից մեկ էլ պլանավորել եմ ժելետորտ, այդ հաստատ իրար հետ կսարքենք, այն Հայաստանից եկա ջելատինով, ես էլ արդեն ոլորտ անգամնա, սարքում եմ ու շատ լավ է ստացվում, մյուս անգամ ավելի շատ կուզեմ, ստեղ այդ փոշի շաքարավազի նման ժելատինը ինչ չի հանդիպում, չգիտեմ, եթե դու գիտեք ինչ-որ տեղ որ վաճառում են, այն թերթիկները կա, բայց այդ փոշի ժելատինը չկա, իսկ այն թերթիկների արդյունքը ինձ միշտ չի որ գոհացնում, այս մեկով ավելի սենց, ոնց որ հաստատ գիտես, որ լավ է լինելու, այն մեկը մի ֆիրմա կա, որ լավ է ստացվում, մեկը կա, որ վատ է ստացվում, հետո չափը շատ ժամանակ չեմ կարող գտնեմ, թե մի թերթիկը օրինակ քանի միլիգրամ ջրինն է, այս մեկը արդեն մոտավորապես հասկացել եմ, մի խոսքով ձեռքս ցավաց, ոտքով են գնում, այն մեկ այս մեկ փողոցը լրիվ այսպես քանդած այլանդակած վիճակում է, ու սրա պատճառով ավտոբուսները ասես խառնվել են ժամերը, այդքան էլ լավ չեն աշխատում, գերադասեցի, որ ոտքով քայլելով գնանք, հա մի քիչ մաքուրոտ կշնչենք, որովհետև վերջերս հաճախ չեմ տնից դուրս գալիս, մենակ երբ որ գնում եմ Գայուշին դպրոցից բերելու, Գայուշ մի քիչ էլ դու խոսա, հոգնեցի, ո՞նց ես, լավ եմ, դասերդ լավ, ամեն ինչ լավ է, Գայուշն էլ իր առօրյային, գրանցել էի մի քանի տեղ խմբակների, բայց տեղ չեղա որ գնար, գնում է իր շախմատին, դպրոցում մեկ էլ գնում են չապատը մի օր լողավազան, լողի դասեր, ուրիշ բան առայժմ չի գնում, գրանցել էի սենց արվեստի պլաստիկայի դասերի, ինչ-որ պլաստիկինով կամ կավով այդպես աշխատելու, բայց տեղ չկար, այդտեղ չընդունեցին, ինքը ուզում էր այն որ պատեն է մագլցում կամ սարեր, որ սենց պատի վրա հարմարանքները ու բարձրանում են, այդ էր ուզում, էլի գրանցեցի, բայց չեղավ, մի հատ էլ գիմնաստիկայի տեղ եմ գրանցել, բայց այդտեղից է ձեն չկա, այսինքան ժամանակա երևի այդտեղ էլ տեղ չկա հավանաբար, աղցանները այդ ինչ դժվար է որոշել, թե ինչ աղցան պետք է պատրաստես, երբ տունը մարդ է գալիս, ամենաբարձ հարցն է, որի մասին ես օրերով մտածում եմ ու վերջում մեկա սարքում եմ նույն սալատները, եթե դուք էլ եք այդպիսին, խնդրում եմ մեկնաբանություններում գրեք, YouTube-ում էլ տենց վիդեո չմնաց, որ ես չնայեմ աղցանի, որ ինչ-որ բանից գոնե ոգեշնչվեմ, արի անցնեմ, ուրիշ բան սարքեմ, մեկա չի ստացվում, մեկա սարքելու եմ ցեզեր,
ու երևի այդ լոլիկ վարունգ կարմիր սոխ է, ուզում եմ այս անգամ վրացական ձևով անեմ, վրացիները սենց ձեյթունի ձեթով, ընկույզով աղում են, ինչ-որ սենց սոուսի նման բան է սարկում, որ լիցնում եմ վրան, ենթադրում եմ, որ համով պետք է լինի, այդ կանեմ, դե տիկոն սմբուկ պղպեղ լոլիկա խորովելու, այդ կդնեմ, ինչ-որ մտքովս չի անցնում, մտածում եի ֆունչոզա սարքեմ, բայց տիկոն չի սիրում այդ վերմիշելի նման լոբուց, հենց ինքը ֆունչոզան, կարմիր լոբիով էի ուզում ինչ-որ սալատ սարքեի տավարի մսով, բայց մտածում եմ այդքան մսային բաներ ա լինելու, քաբաբ խորոված, քյուֆտա, մի հատ էլ էտի սարքեմ, չգիտեմ, ես մտածմունքների մեջ եմ, համենայն դեպս Ցեզրը մշտական, ինքը միշտ ներկա է, համ մենք ենք շատ սիրում, համ մեր բոլոր հյուրերը, բայց մարդ չեմ ճանաչում երևի, որ Ցեզրը չսիրի, եթե հետաքրքիր համով աղցանների տարբերակներ ունեք, ինձ առաջարկեք մեկնաբանություններում, անպայման նկատի կունենամ մյուս անգամվա համար։ Մտանք գիտել, բանան վերցրեցինք, այուշը ստեղ ես իրաց ամանորյա շոկոլատները գտավ, արդեն ամանորյա ինչ-որ շունչ կա մեր խանութներում, տոնակարի խաղալիք ենք նույնիսկ են օրը գնել, բայց գիտես, որ դու սպիտակը վերցրեցիր, ես էլ բաննա, չէ, black and white, այսը իրա հետը, այս մեկն ա սևը, որ մենակ սևը, այսի մենակ սևն է, այդի սևը սպիտակն ա, դու սևը սպիտակն ես վերցրել, այդ ես ուզում, այն ժամանակ մի եվրո էր, թե 90 քանի ցենտ էր, հիմա դարձել է համարյա 2, ամեն ինչը թանկացել է, սա սևը սպիտակ, հա, այդի սևը սպիտակ է, հաստատ ես տեղ կային պրոսեկո, վերջերս սկսել եմ պրոսեկո խմել, չգիտեմ ինչի է, ինչով է պայմանավորված, բայց այս սպիտակ գազով գինիները, չնայած ես միշտ եմ սիրել գազով գինի, սովորական գինի այդքան էլ չեմ սիրում, ու այրեք կյաֆովից առանք, փաստորեն եմ լիդելում եք կար, չգիտեմ, հա, բրյանիկա, շոկոլադով շատ համով այս ամանուրյա տեսականին, Մալինա սայլակ չեմ վերցրել, իբր քիչ բան պետք է առնենք, տեսնենք, մտել էի մի հատ թթվասեր ու բան դուզը գրանքայից բալստեղին լավը չի, մտել էի թթվասեր ու դրոշ վերցնելու, սունկ վերցրեցի սենց մանրիկա ավելի շատ, հենց սենց կտապակեմ թուրտայի հետ առանց տգրելու, մի հատ ոսկ կա, ես էլ կդնես, հյուրերի հետ կապ չունի, բայց հետո մենք մի օր ոսկով բրինձով լավ կուտենք, մենք Մալինաների վերցնի, էսի հատ էլ դրոժ եմ վերցնում, մտքովս անցել է մատնակաշտխ եմ տնական, չգիտեմ լավ կստացվի չէ, վաղուս չեմ սարքել, այն ժամանակ շատ լավ էր ստացվում, եթե լավ կստացվի դիմավար խանութի հատ, ինչեր մենք մեր առակտուն էինք անում, դասում անձև սկսեց, հիմա վազում ենք գրանքե, խորովածի հոտ է գալիս, ես վերջերս ստեղ ես տեղանքից խորովածի հոտ է գալիս ամեն շաբաթ կիրակի, հավանաբար ինչ-որ ռեստորան է բացվել մոտակայքում, երևի ես գայուշի սիրած խանութն է, որովհետև միշտ չէ, բայց հիմնականում հյուրասիրություն են լինում, տարբեր բաների կամ ես վերջերս արդեն սկսել եմ միշտ հյուրասիրել, ասում եմ շատ սիրում եմ սարքին, դառնա բանջուրա, ես ստեղ թուզ եմ վերցնում, դայուշը վերջերս սիրահարվել է թուզ, շատ է սիրում, կիլոն 980-ը, անցած անգամ ես տուֆով մանրները վերցրեցի, բայց հաջող չէր, շատ շատ կխկվեց երկու օր հետո, սրանք շատ լավն են, սատորները, սենց մեծ համով խաղով են գտել ու առանց կորիզի, երասկում եք, այս ենց մեծ ու մեջը կորիս չկա, ես մտատիսի երևի շպոցվել են, գրված էր առանց կորիզի, բայց փորձեցինք, իրոք չկա փոստորը, Գայուշը չի սիրում կորիզով խաղող, ես մեկից ա վերցնում Գայուշը, սիրում ա, Ալիսյանից վերցնում է, ու Գայուշը նոր դեգուստացիոն է գտել, արի գինանք տեսնենք ինչը, այն կողմը բանի, ո,
ես չեմ սիրում ես բանիրից, դու փորձի դե սիրում ես թե չէ կապույտ։ Եվ որ մեկն ամենափսիկը։ Հայտիկ չկա վրաս, ես։ Սրանից առնենք, որ ստերեմ է, տանենք իրանց դպրոցում երկու հատ հավել պա։ Անենք հավելից հավել։ Ուղղակի մի հատը փոխվել ա։ Հավել։ Հա՞, միած հավելը։ Հա՞, միած փոքրիկ բեկալ։ Որոշեցինք մի հատ էլ պապայա տանենք, փորձենք, ամբողջականը չեմ վերցնում, քանի որ չգիտենք համը, լավնա սիրում ենք թե չէ, տանենք փորձենք, հետո հասկանանք։ Մի քիչ էլ ասմանրիկ նարնջիկն է։ Ես գրեյպֆրուտ եմ վերցրել ձևի համար, ես չեմ սիրում ճիշտ ասած, ուղղակի որ նարնջի ու պոմելոյի հետ էս դնեմ գունավոր։ Մենք եկանք տուն, այս կրեմն էի սարքել դուրս գալուց առաջ, դրել էի սառնարան մի քիչ սառեր, այստեղ 250 գրամ կարաքա, երկու հատ թեթև տենց եփած խտածած կաթ ու մի հատ մասկարպոն։ Այս անգամ տեսեք խրճիթիս այդ ձողիկները միանալի չեն ստացվել ոնց որ միշտ, որովհետև իմ բաղադրատոմսի վիդեոն բացել էի, սարքում էի, լրիվ չափերով արեցի, բացի ալյուրից, ու ասենք, որ պետք է լցնեի օրինակ 3 բաժակ ալյուր, փոխարենը լցրել եմ 1.5 երևի, ու սենց արդյունքում մի քիչ տափակոտ են ստացվել, չնայած լավա, որ բավականին նուրբ են այս ծողիկները, հենց ամուր հոտ է գալիս, չեք պատկերացնում են հին տնական պեչենիները, որ սարքում էին մամաները, ու վրան շաքարավազ էին անում, մոտավորապես այտենց ինչ-որ հոտ ա գալիս հիմա, պատկերացրեք թթվասեր, կարակ ու ուրիշ բան չկա համար այս խմորի մեջ, շատը կարակն ու թթվասերն ա, ու դե ալյուր, շաքարավազ, շատ լավն ա։ Հիմա այս կհավաքեմ, մի հատ արագ ձվածեղանեմ, ես ու Գայուշը սովածենք, նախաճաշենք ու անցնեմ գործերիս արդեն։ Այս հավաքեմ, լրիվ առևտուրս լվանամ մրգով բանջարեղենով դասավորեմ սառնարանը ու հետո արդեն մտածեմ, սարքում եմ մյուս խմորեղենը, թե չէ։ Արանքում երկու հատ էլ պարապունք ունեմ, իհարկե շաբաթ օրերին ընդհանրապես չեմ պարապում, բայց մեկը հաստատ պետք է անեմ, երկրորդը տեսնեմ, եթե հասցնեմ, աշխատենք այսօր լրացնենք, բացենք թողել։ Կողքից աղմուկի ուշադրություն մի դարձեք, ռոբոտը աշխատում ա, Գայուշը սնցիրուն դասավորել այս հատապտուղները, հիմա ժելեն ենք պատրաստում, ասեցի, որ ցույց կտամ, այս վազը լվացի, ավելի շատ վազ չի, չգիտեմ, այս ավելի շատ դեկորատիվ ինքը համանա, բայց ես հիմնականում մի քանի հատ ունեմ սրանից, կոնֆետ եմ լցնում կամ չարազ, ինչ պատահի, հիմա որոշեցի սրա մեջ սարքեմ, սենց ուղիղ ինքը սիրուն հավասար համանա, որ հետո թեքեմ ամանի մեջ, եթե իհարկե ինձ հաջողվի դենց սիրուն հանել, ու ստացվի սիրուն տորտ։ Հիմա դոջելեի։ Հա, հուսանք, որ տենց սիրուն կստացվի, ու սկսենք։ Վերցրել եմ այս ժելատինը, շատ լավն է։ Մոտավոր արդեն չափը սենց եմ հասկանում, մի ճաշի գտած ժելատինը, այս բաժակով ինքը բավականին մեծ բաժակ է, 300 մլ-ից ավելա երևի։ Հիմա գայի, կարաս մի գտալ այս ժելատինից լցնես սրա վրա։ Բաժակի մեջ ավելի ճիշտ։ Մի գտալ, որ ցիչ թափես։ 3 գտալ ես վազան, հետևաբար 3 գտալ պետք է լցնես այստեղ։ Ու ընդհանրապես շատ համով է ստացվում բանով, կոմպոտով, բայց քանի որ մենք տնական կոմպոտ չունենք այս պահին, մենք մի արա տենց բաներ, ուղղակի լցրու 3 գդալ։ Հիմա ես այս ջուրն եմ գնել, իրա մեջ բավականին քիչ շաքար կա, ուղղակի արեստական ինքը ելակի համ ունի, էլի եմ փորձել այս ջրով, ու էլի նկարել եմ, բայց ցավոք չեմ հասցրել այդ վլոգը մոնտաժեմ տեղադրեմ, գուցե հետո դնեմ։ Ամեն դեպքում արդեն փորձված է, շատ համով է ստացվում այս ջրով, համ գույնն է սիրում սրտեղը լինում, համ էլ մի քիչ համա ունենում հատապտղի։ Մի բաժակ սառը սենսենյակային ջերմաստիճանի լցնում ենք վրան, հիմա դանդաղ խառնի, թող լուծվի, եվս երկու բաժակ էլ, հիմա բան կանեմ, կտաքացնեմ, հետո հեսա այս քարանալուց հետո արդեն կտեսնեք, հեսա ինքը բավականին շուտ պնդանալու է, իրականում պետք է հեղուկը լցնենք, հետո նոր ժելատինը մեջը, բայց հուսամ, որ տարբերություն չկա ու լավ կստացվի։ Սենց տեսեք, մի քիչ գնդիկներ եղա, բայց հեսա կխառնեմ, կլուծվի։ Եվս երկու բաժակ միացնում ենք, որ տաքանա, չեմ եռացնում, ուղղակի լավ տաքացնում եմ։
Հետո էս ու էս խառնելու ենք իրար ու արդեն սկսենք հավաքել։ Առայժմ դիզայնի մասին չեմ էլ մտածել, ճիշտ ասած, ինչ տեսք պետք է տամ, ընթացքում կերևա։ Խառնիկայ ջան։ Վերջ, էս հեղուկը տակացավ, մոռացա ասեմ, որ ստեղ ավելացեցի նաև շաքարավազ, քանի որ այդ հեղուկը տենց հացեր չին, հենց ինքն իրենով։ Ես էլ արդեն բավականաչափ ընդացել եմ, եթե ջուրը ավելի քիչ լցնեի, հիմա լրիվ պինդ կլիներ։ Հիմա սա լցնում եմ այս տակի վրա ու ես կամ լցնեմ։ Հա, կարաս լցնում ես բա։ Սա լցնեմ։ Ահա։ Շնորհքեմիս, շնորհքեմիս, շնորհքեմիս։ Ապրես։ Բաղի։ Վերջ։ Մնաց ամենածանձրալի մասը։ Սեն չերջերտ լցնել ու դնել սառնարան, որ սառի։ Դրա համար չեմ սիրում այս տորթի տեսքովը, որ պետքա դնես, հանես, դնես, հանես։ Հիմա ես մի քիչ պետքա թողեմ սառի, հետո նոր մրգերը շարեմ ու ձև տանք, ինչ որ ուզում ենք։ Տիկոն էլ իր հերթին գնացել է իրան պակասող վերջին բաներն առել ու հետո մեզ բերել է նաև սենց գորգ։ Այն մեր նախորդի մազմզուկները բավականին երկար են սրա համեմատ ու հիմա պատկերացնում եմ, որ ինչքան է տանում լվանում ենք, այս կողքը ավտոլվացման կետ կա։ Վերում ենք, մեկը էլի աշխարհի փոշին գտնի մեջը, որոշեցինք այս բարակ տարբերակը վերցնենք, պատահական տեսանք երեք, ոնց որ թե ինչ հապն է, հələ այսպես դնենք նայեն։ Այսօր ուղղակի չեմ ուզում բացեմ, երեք արդեն խամուտ փակվում էր։ Հա, լավ, ինչ հապն է, հավանաբար գույնն էլ այնն է։ Գույնն էլ է, այս մի քիչ մուքա։ Այսօր էլ չեմ բացի, թող վաղը հյուրերս գան գնան, հետո նոր այսօր կբացեմ, կամ երեկոյան ուշտեղ լավ կմաքրեմ ու այս մեկը կփրենք, եր մեկից էլ կազատվենք արդեն։ Սկզբի համար ստացվեց սենց մի բան, այն մի քիչ շերտը սառեց, հետո ելակները դրեցի, ես մնացածը ու մի քիչ եմ լցրել, որ հիմա սրանք կպնեն։ Հիմա սրա վրա արդեն չգիտեմ էլ տակը ինչ կանեմ, երևի կտրտեմ սենց ուղակի շերտեր կանեմ, ամեն մեկից մի շերտ ու վսո։ Արդեն էս վերջի մասը, մեջտեղում շատ բաներ չեմ անի։ Հեզա ցույց կտամ, թե ինչ ստացվեց ժելեի վերջում։ Հիմա արդեն առավոտ է, հաջորդ օրն է, ձայնից էս երևի կհասկանաք, նոր եմ արթնացել ու որոշեցի հացի խմորը անեմ։ Այս թարմ դրոժն եմ վերցրել, ոնց տեսաք, տանը ունեի 4 դրոժ, բայց այն օրը պիցայի խմորը արեցի ու հասկացա, որ արդեն այդքան լավ չի աշխատում, հավանաբար հնացել է։ Այստեղ մոտավորապես 300 մլ ջուր է, մի հատ միջին չափի հաց կստացվի հաստատ այդքանով։ Տանում ունեի այդպես մի 100-150 մլ կաթ սառնարանում, որ եթե այսօր էլ չօգտագործեի, պետք է արդեն հրաժարվեի այդ կաթից, որովհետև մի քանի օր է բացված է։ Որոշեցի կաթանեմ, եթե չէ, սովորական ջրով էլ է լինում, պարտադիր պայման չի կաթով անել խմորը։ Կաթն ու ջուրը ասենց գոլացրել եմ, հիմա խառնեմ, որ ես խմորի չէ դերը խառնվի, արդ կավելացնեմ ալյուր ու վերջում կեջում ձետ։ Եվ վերջ, ստացվեց այսին սիրուն խմոր, թեթև փափուկ, հիմա փակեմ տոպրակով, տեսնեմ ինչքան կհասունանա մի քանի ժամից, կգենք նայելու իրար հետ։ Այս էլ ես արդեն լվացված, հագնված մարդանման, այս էլ գալիշնա, պատրաստվել ենք։ Հեսա տիկոն գա, սեղանը պետքա տեղափոխենք, երբ որ հյուրեր ենք ունենում, մյուս ուղությամբ ենք դնում, ստեղ լրի բարձրացրել էի վերև, որ փոշեկուլը մաքրեր հատակը մի հատ նորից։ Հիմա եկեք ձեզ ցույց տամ, թե ինչ եմ արել երեք ամբողջ օրը, որովհետև ինչ որ պահի սկսեցի այլևս չնկարել, խորասուզվեցի գործերից մեջ, հիմա եկեք ցույց տամ, թե ինչ եմ արել։ Ունեմ աղցանները, դե ասեցի ինչ եմ սարքելու, ցեզրի բանը պատրաստել եմ, մարուլները լվացած պատրաստած, միսը, հավի կրծքամիսը տապակել եմ, չնայած միշտ ասենց առավոտյան եմ արթնանում ու տապակում, բայց քանի որ կար նաև այդտեղ տավարի միս, Տիկոն ասեց նաև տավարի միսով սարքի, որոշեցի միանգամից գիշերը, ուշ տեն ժամը 12-ից էր, տապակեցի, որ միանգամից ստեղ էլ մաքրեի, լվանայի խոհանոցը ու առավոտյան մաքուր լիներ։ Մի խոսքով, այս ցեզրի եղած շեղածն է, այս սոուսն է միանգամից տոպրակի մեջ, որտեղից կտրեմ ու վրան անեմ միանգամից։ Այստեղ պղպեղներ եմ տապակել, տավարի միս եմ տապակել, առայժմ ես էլ չգիտեմ ինչ եմ անելու այս աղցանի հետ, սոխ եմ թթվացրել երեկոյան, նենց օնուշ հոտ է գալիս, չեք պատկերացնի, արել եմ ջուր, աղաջուր ավելի ճիշտ,
մի երկու կաթիլ կացախ, մի երկու կաթիլ էսենցիա ու մի քիչ էլ այս մարինադի ջրից եմ լցրել, հենց օնուշոտ է գալիս, որ դենց ում չլցնե աղցանի մեջ, այս ծոխը, պղպեղները, միսը ու հավանաբար այս կարմիր լոբին կխառնեմ իրար, վրան կանեմ ընկույս ու այս օնունը մոռացա, կունջութի սերմերը, առայժմ վարունգի մարինադը մտածում եմ անեմ թե չէ, վստահ չեմ, եւ երևի թե կանաչի կանեմ, թթվասեր կամ մայոնեզ, սրան չեմ անի, դիթայուղ կանեմ վրան, դենց եմ մտածում առայժմ, այստեղ սմբուկներն եմ տապակել ու այս գազարով, սամիթով, ընկույզով միջուկն եմ սարքել, որ մեջը լցնեմ պատատը, եւ ինչ եմ արել, մրգերը լվացել եմ, լրիվ պատրաստել եմ գիշերը, որ հիմա էլ ոչ ունենամ անելու, չնայած Տիկոն գնացել է էլի միր կառնի, հեսա կգա, իմ առաստեսականին իրան չգողացրեց, գնացել է էլի բաներ բերի, այս լոլիկ վարունգն է լվացել եմ, որ աղցան սարքեմ, այս սուպը լվացել, կեղևը հանել եմ, չգիտեմ դուք ոնց եք անում, ես սունկը կլպում եմ միշտ, որ վրա ինչ-որ կեղտեր չմնա, հենց ես տապակելու կարաքով ու քյուտայի հետ մատուցեմ, ինչ մնաց, այստեղ խորովածի եղած շեղածն է, որ Տիկոն պետք է տանի, խորովածանի արդեն պատրաստ է, այս իմ հրճիճն է, որ արդեն պատրաստ է, այստեղից մի կտոր կտրել եմ, տարել եմ տատիս հարևանին, այս ժելեն է, որ հիմա միասին պետք է փորձենք շուրջ տանք, փակել եմ, որ այդ ելակի հոտը չընկնի սառնարանի մեջ, սրանք էլ կանաչիներն են լվացված այս սրկիչի մեջ պատատը, լրիվ պատրաստ է, այլ բան չի մնում անելու, այս հալվող պանիրը ու պղպեղ կտրել եմ, որ Տիկոն խառնի քյապապի ֆարշին, որ կեսը լինի պանրով ու պղպեղով, կեսը սովորական, հիմա ինձ մնում է այս աղցանները հավաքեմ իրար վրա, ցեզրը չեմ անի, բայց ես այս տավարի մսովը կխառնեմ, սիրում եմ սեղանին դնելուց առաջ մի անգամից են սարքեմ ու դնեմ, բայց այս սմբուկը կարամ փաթաթեմ ու տավարի մսովը կարամ անեմ, գնամ լվացքս հավաքեմ, բալկոնը մաքրեմ ու վերջ, երևի թե այդքան բան, արդեն կսկսեմ կամաց-կամաց սեղանը դնել։ Հիսնենք ստացվում ա, թե չէ։ Ես ապակին ինքան հաստա, որ չգիտեմ կտաքանա, հալվի թե չէ։ Սպասենք տեսնենք։ Հալվել է կողքերից լավ է։ Արի։ What? Ժել էի նայի։ Կողքերից ոնց որ թե պողվել է, բայց տակի մասից չէ, տոկովելի հոստը, հա, այս մասը, եկեք մի քիչ էլի ջուր լցնեմ, մենակ տակի մասը, շատ տակ, որովհետև կողքերը նրանք պողվել է ու շարժվում է։ Այդ ընթացքում ես ժուղ դել ասոր մեններում շարժվում։ Հա, դու դասիր տարը, ահա։ Հանդի։
ایچاف یه هیما منم دستنگ جارت وومو دوک وومو Դորտիկ ջելեյ Բարի հաջող անցավ առաջին փորձնալը Ուիգելի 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 Հանված նե մակրենք Պուչիկներ կան Ոչինչ Ուիգելի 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 Չտ լավնա Հա, տորտիկ Ներսում էլա մի շերտ մալինայա, մի շերտ հապալաս ու ելակ Նրենք սարմյանը, որ չէ հալի Ժելեն Չնայց լավ պինդա, ժելեն շատ եմ անում ես, որ տորտի դեպքում հատկապես Չա հալվի Եյ Ապսոս փոքրա, չէ Ապսոս Հողեցի խաղողը դրեցի ստեղ, հատապուտողներն էլ են մյուսի մեջ, տակը թուղթ եմ դրել, որ պայտից այս համոնը, որքերը չգտնեն պայտին, այս ընթացքում խմորս արդեն բավականի հասունացել է, չնայց հիմա չեմ սարքելու, մի քիչ էլ կթողնեմ սենց, թող մի քիչ էլ բարձրանա, հետո կտեղափոխեմ արդեն թղթի վրա, միա ձևը կտամ, վրան անպայման տեղնուց սեղան դրելու, դիկոն արդեն գնացել է խորուված անելու, նավա եղանակնել բացվեց շատ սուտ էր առավուծ եմ, ստեղ կկարողանանք նստենք սուտցխում ենք, հեսա արևը կգնայինք ով, շատ լավ կգնայինք Հատար կապսեն նախորուկ դրել եմ ստեղ, որ այս մասում ոչ մի բան չգնեմ, չեմ սիրում, որ բերիքներ ինգար վրա են լինում, այնպես եմ աշխատում դասավորեմ, որ ոչ մի բան, ոչ մի բանի վրա չէ լինի, սինց հայնգիս դնեմ, երադասնում եմ ինչ-որ բան պակաս դնեմ, կան լսեմ իրար վրա։